Ինչքան ժամանակ է այստեղ եք արդեն ու ինչ տեղեկություններ ունեք? Քիչ առաջ եմ եկել, սպասում եմ, որ արդեն փաստաբանները, ես որ եկել եմ, փաստաբաններին չեմ հանդիպել, չգիտեմ, փաստաբանները արդեն ներսում են, թե չէ, չեմ հանդիպել, քիչ առաջ եմ եկել, կարծում եմ արդեն ներսում կլինեն, հիմա կարծում եմ արդեն թղթաբանական կարգավորումները իրականացնեն ու արդեն Լևոն Քոչյանին օրենքի ուժը ազատ դարձակեն։ Դե օրենքն է պահանջում, որ ազատ արձակվի, չնայած մենք բազմիցս ականատես ենք եղել, թե ինչպես է գործող իշխանությունը տարբեր առիթներով շրջանցում օրենքը, բայց հուսով ենք այսքան ակնառու, այսքան ցցուն օրենքի ոտնահարում այս անգամ գոնե չեն անի եւ այսօր Լևոն Քոչյանը ազատ կարձակվի։ Ճիշտ ասած, այս վերջի երկու օրերին իշխանական տարբեր արբանյակներից այնքան ծիծաղալու հոդվածներ եմ կարդացել, որ չգիտեմ, գուցե նաև հայկական ժամանակին է կարդացած լինեմ, չմետաբերեմ։ Մի պարկյան, հեսա ես մեջբերում կանեմ բառացի, մի պարկյան, որ պահեք, աղջիքներ ջան, հեսա։ Այսպիսի վերնագրով է, թանկարժեք թան Լևոն Քոչարյանը կհամաձայնի դառնալ մինչև քոք մաշված պապայի պրոյեկտի անդամ, ձեր մեկնաբանությունը խնդրում։ Դե հայկական ժամանակը վաղուց արդեն վերածվել է ինչ-որ ճմ ակարդակի լրատվականի, որ այնքան ծիծաղալու ու իրենց հոգուն հարազատ մեկնաբանություններ են գրում, որ կարելի ընդամենը ուշադրություն անգամ չդարձնել հայկական ժամանակի հոդվածներին։ Չեմ մեկնաբանի կոնկրետ հայկական ժամանակի հոդվածը, կասեմ ընդհանրական, որ վերջին երկու օրերին ինչ արդեն պարզ դարձավ ստեղության, որ Լևոն Քոչյանի հերթն է եկել և պատգամական մանդատ է վերցնելու, դա իշխանության մոտ երկու տեսակի վախ առաջացրեց, որ մեկը այն է, որ պատգամական մանդատը ստանալուց հետո օրենքն է պահանջում, որ պետք է ազատ արձակվի, այսինքն իրենց ծրագիրը Լևոնին մեկուսացնելու և կալանքի տակ պահելու ուստեղության ձախողվում է, և երկրորդն է, որ Լևոն Քոչյանը կլինի ազգային ժողովի դահլիճում, ինչը վստահորեն պնդում եմ, որ կուժեղացնի ընդդիմության դիրքերը դահլիճում, պարլամենտում։ Այսպես ասեմ, հա, Հայաստան դաշինքի հաջորդ պատգամավորները մանդատները վայրդրեցին, որպեսզի Լևոն Քոչարյանը դառնա պատգամավոր, թե որ հայտնվի ազատության մեջ։ Դուք անկեղծ մտածում եք, որ ինչ-որ մեկը պատգամավորներից ինչ-որ մեկին պետք է ասեր ձեր մանդատը վայրդրեք, որ Լևոն Քոչյանը ստանա եւ ազատ արձակվի։ Իհարկե ոչ։ Ոնց ճանապարհը գնաց, բոլորը տեսել եք, դոկտորը մասնագիտական աշխատանքը շարունակելու համար հրաժարվեց պատգամական մանդատից, այն երկու պատգամավորները, ովքեր որ չվերցրեցին մանդատները, իրենք իրենց մեկնաբանությունը տվել են, թե ինչ պատճառով։ Ինչ Միրդատ Մադացյանը ասում էր, որ մանդատը, բայց Միրդատ Մադացյանը հետո նաև մեկնաբանեց, թե ինչու չվերցրեց մանդատը, դրանից հետո նաև հաջորդ ցուցակով անդամը նույնպես իր մեկնաբանությունը տվել է, այսինքն այդ մարդիկ իրենց դիրքորոշումը եւ մեկնաբանությունը տվել են, թե ինչ պատճառներից ելնելով չեն վերցրել մանդատը, ու հետո մենք, երբ որ 2021 թվականին Հայաստան դաշինքի ցուցակներ կազմում, հաստատ այն ժամանակվանից պլանավորած էր, որ պետք է Լևոնը 50-րդ համարը լինի, որ տենց հերթով չվերցնեն, որ կալանքից դուրս գա, էլի։ Չէ, այդ սենց ասեմ, այդ թեզը, որը որ շրջանառվում է, ուղղակի ծիծաղալու է, որովհետև այդ թիմում չկա նման աշխատանքային ոչ, որ ինչ-որ մեկին ասեն, դու մանդատ մի վերցրա կամ դու մանդատ վերցրա, այսինքն այդ բարքերը ստեղ չի գործում, դա ավելի հատուկ կլիներ իշխանական ֆրակցիային, որ տարբեր մարդկանց տարբեր վիդեոներ ցույց տալով, վախեցնելով ստիպում էին, որ մանդատը դնեն ու դուրս գան իրենց ֆրակցիայից, դա իրենց ավելի հատուկ էլի։ Նախարարի դատախազը կարող է անձեռնմխելությունից սա քննարկվում է իշխանական շրջանակներում, ինչ կարող եք ասել։ Դա արդեն հետագայի հարց է, այո, կարծում եմ նրանք կփորձեն անձեռնմխելությունից զրկելով նորից ետ բերել կալանքի Լևոնին, բայց այդտեղ նորից իրավաբաններին կարծում եմ տեղ ավելի ճիշտ կլինի, որ հարցերը տակ, թե ինչ ճանապարհներով դա կարելի է կանխել կամ ինչ գործընթացներ կարելի է սպասել այդ մասով։ Կարևոր այն է, որ այս պահին օրենքը պահանջում է, որ պետք է Լևոն Քոչյանը րոպե առաջ ազատ արձակվի կանանքից։